Ողջույն ձեզ սիրելի հեռուստադիտողներ, սեպտեմբերի 12-ի ամենաթարմ լուրերով եթերում հայ լուրն է։ Եվ այսպես Շենգավիթ վարչական շրջանի ընդհանուր իրավասության դատարանում ընթանում է անկախության պատմության ամենաաննախադեպ դատավարություններից մեկը։ Մարտի 1-ի գործի քննությունը այսօր սկսվել է սահմանադրական դատարանի որոշման հիմքով Քոչարյանի կալանքը դադարեցնելու փաստաբանների միջնորդությամբ։ Երկրորդ նախագահ Ռոբերտ Քոչարյանը դատավոր Աննա Դանիբեկյանին դիմելով արձանագրել է, որ նրանից է կախված, թե ինչ էջ կավելանա Հայաստանի պատմության իր խոսքով ամենախայտառակ քրեական գործին, որի մասին հաստատ մի օր գրելու են դասագրքերում։ Դատարանում աշխատում է իմ գործընկեր Աքսաննա Հայրապետյանը, այժմ միանանք նրան։ Աքսաննա, դու եթերում ես։ Շենգավիթ վարչական շրջանի ընդհանուր իրավասության դատարանի հենց այստեղ իջում ժամը 1-ից մեկնարկել է մարտի 1-ի գործո առաջին դատաքննությունը։ Նշեմ, որ այսօր ներկայ են դատաքննության 4 մեղադրյալները՝ երկրորդ նախագահ Ռոբերտ Քոչարյանը, պաշտպանության նախկին նախարար Սեյրան Օհանյանը, նախկին գլխավոր քարտուղար Յուրի Խաչատուրովը, ինչպես նաև Ռոբերտ Քոչարյանի աշխատակազմի ղեկավար Արմեն Գևորքյանը։ Ասեմ, որ մինչև դատական նիստի սկսվելը Սեյրան Օհանյանը հայտարարեց, որ այսօր ամենակարևորն այն է, որպեսզի երկրորդ նախարարը հայտնվի ազատության մեջ, իսկ Յուրի Խաչատուրովի հետ հարցազրույցի ընթացքում նա նշեց, որ չի ընդունում մեղադրանքը, այլ հարցերի չցանկացավ պատասխանել։ Ասեմ, որ մարտի 1-ի գործով դատաքննությունը նախագահում է ընդհանուր իրավասության դատարանի դատավոր Աննա Դանիբեկյանը, նիստի սկզբից ոչ պաշտպանական կողմը, ոչ մեղադրողները, ոչ էլ տուժողի ներկայացուցիչները դատավոր Աննա Դանիբեկյանին բացարք հայտնելու միջնորդություն չներկայացրեցին։ Հայկ Ալումյանը միայն նշեց, որ իրենք վերապահում ունեն, ըստ իրենց Աննա Դանիբեկյանը այնքան է անկախ և անկախ դատավոր չէ, բայց այդուհանդերձ իրենք բացարկի միջնորդություն չեն հայտնում, որպեսզի քննարկվի խափանման միջոցի հարցը։ Ասեմ, որ այսօր այս դահլիճում մարտի 1-ի գործով տուժողների իրավահաջորդ ներկայացուցիչ նշանակվեց փաստաբան Տիգրան Եգորյանը, ով ըստ էության հաջորդելու է մարտի 1-ի գործով նախկին իրավահաջորդների նախկին փաստաբան Վահե Գրիգորյանին, ով այս պահին արդեն հանդիսանում է սահմանադրական դատարանի դատավոր։ Ասեմ, որ դատավոր Աննա Դանիբեկյանը մինչև ընդհանուր նիստին անդրադառնալը սկսեց քննել միջնորդությունները, որոնք որ ներկայացվել էին իրեն, և առաջինը փաստաբաններին դիմելով ու նրանց կարծիքը հաշվի առնելով դատավոր Աննա Դանիբեկյանը թույլ տվեց, որ սկսեց քննել սահմանադրական դատարանի սեպտեմբերի 9-ի որոշման հիման վրա դատար Քոչարյանի պաշտպանական խմբի ներկայացրած միջնորդությունը, որի համաձայն երկրորդ նախագահին պետք է անհապաղ կալանքից ազատել և դադարեցնել նրա նկատմամբ խափանման միջոցը։ Ասեմ, որ փաստաբանները հիմնականում դատարանի ուշադրությունը հրավիրեցին այն փաստի վրա, որ բարձր դատարանը արձանագրել է, որ կա օրենսդրական բաց և դրա հիմքով է քրեական դատավարության օրենսգրքի 35-րդ հոդվածը ճանաչել է սահմանադրությանը հակասող, այսինքն հակասահմանադրական։ Առաջարկում եմ այս պահին լսել փաստաբանների խոսքից մի հատված։ Սահմանադրական դատարանի որոշման մեջ հղում է տրված նաև մարդու իրավունքների եվրոպական դատարանի նախադեպին, բայց ոչ թե պատահական նախադեպի, այլ կալանավորման իրավաչափության վերաբերյալ նախադեպին, որտեղ եվրոպական դատարանը նաև ուղղակիորեն արձանագրել է, եթե օրենքի որակը բավարար չէ, օրինակ օրենսդրական բացի պայմաններում, կալանավորումը իրավունքի խախտում է, կոնվենցիայի 5-րդ հոդվածի տեսանկյունից իրավունքի խախտում է։ Եվ արգելի դատարան, ես ցանկանում եմ նաև սրանով հանդերձ հստակորեն արձանագրել, որ կարծում եմ ակնհայտ իրողություն է, որ գործառութային անձեռմխելիության ոշտված անձանց ընդհացակարգային, կառուցակարգային, պաշտպանության հնարավորություններ մեր քրեական դատավարության օրենսգիրքը չի նախատեսել։ Ավաղ սահմանադիրը ևս չի նախատեսել այդ երաշխիքները բավարար չափով։ Եվ այս որոշմամբ սահմանադրական դատարանը ըստ էության տվեց որոշ ելակետեր, որոնք կարող են ելակետային լինել ազգային ժողովի համար օրենսդրական քաղաքականության շրջանակներում։ Տվյալ դեպքում արձանագրվել է 27-րդ հոդվածի խախտում, առնվազն քանի դեռ դրա մասով այլ մոտեցում ունենք, բայց առնվազն քանի դեռ այդ բացը օրենսդրական վերացված չի, ապա խնդրում եմ միջնորդում ենք պարոն Քոչարյանին անհապաղ ազատ արձակել և վերացնել որևէ խափանման միջոց, այսինքն չկիրառել այլ խափանման միջոց, ազատ արձակել։
նշեմ լարա, որ պաշտպանական խմբի փաստարկները ներկայացնելուց հետո ելույթ ունեցավ նաև երկրորդ նախագահ Ռոբերտ Քոչարյանը։ Նա այս դատական նիստում նշեց, որ մինչև այսօր բոլոր դատարանները այս գործով կատարել են գրեթե հնարավոր բոլոր իրավախախտումները։ Սա համեմատեց ավտոմեքենա վարելու հետ, նշելով, որ դատարանների աշխատանքը նման է այն վարորդների մեքենա վարելու, ովքեր ոչ թե խուսափում են ճանապարհին հայտնված փոսերի, այլ գնում են և անցնում են հենց ճանապարհին գտնվող հնարավոր բոլոր փոսերի միջոցով, վնասելով մեքենայի աշխատանքը։ Առաջարկում եմ այս պահին լսել երկրորդ նախագահ ելույթից մի հատված։ Նախագահի նկատմամբ կարող եմ այսպիսի չարաշահումներ թույլատրել։ Գիտեք, դատախազության համար ես մի բան եմ հասկանում, որ օրենքը ոնց որ պլաստինին լինի, ոնց ուզես մեկնաբանես, թեկուզ օրենսդրական նախաձեռնության իրավունք ընդհանրապես չունի։ Հիմա սա է վիճակը։ Իմ տպավորությամբ սա Հայաստանի Հանրապետության պատմության մեջ ամենից խայտառակ քրեական գործն է։ Սա դասագրքերում է նշվելու այս գործի մասին, և այս գործը ունենալու է իր բացասական և դրական հերոսներին։ Ես չեմ կասկացում, ովքեր են լինելու դրա բացասական հերոսները, որ տվյալ դեպքում դուք այն ազնավորությունն եք, որը հնարավորություն ունի, որը գրում է ևս մեկ էջ այս քրեական գործի այս պատմությանը, թե ինչպիսին է լինելու այդ էջը, իհարկե կախված է ձեզանից։ Շնորհակալություն, ես ուրիշ բան չունեմ ավելացնել։ Լարա, նշեմ, որ պաշտպանական խմբի ելույթ ունենալուց հետո ելույթ ունեցավ դատախազությունը, դատախազները շարունակեցին պնդել այն տեսակետը, որ սահմանադրական դատարանի որոշումը երկրորդ նախագահի նկատմամբ կալանքի դադարեցնելու որևէ հիմք չի հանդիսանում։ Դրանից հետո խոսքը փոխանցվեց դժողների իրավահաջորդների, դատական նիստը ընդմիջվեց մոտ 40 րոպեով, այս պահին կրկին շարունակում է դատական նիստը և միջնորդության վերաբերյալ իրենց տեսակետն են հայտնում դժողների իրավահաջորդները։ Ասեմ, որ դատական նիստի ընթացքում նիստը երբեմն ընդմիջվում է, որովհետև առաջ են գալիս որոշակի տեխնիկական խնդիրներ, հաճախ հնարավոր չի լինում լսել, թե ինչ են խոսում դատավորը կամ պաշտպանական կողմերը, և մարդիկ, ովքեր որ նստած դահլիճում հետևում են դատական նիստին, չեն կարողանում լսել այն ամեն ինչ, որ տեղի ունենում նիստերի դահլիճում։ Այս պահին այսքանը, կհետևենք իրադարձություններին և կկապվենք։ Լարա, շնորհակալություն Աքսանա։ Սիրելի հեռուստադիտողներ, հիշեցնեմ, որ Շենգավիթ վարչական շրջանի ընդհանուր իրավասության դատարանից մեզ էր միացել իմ գործընկեր Աքսանա Հայրապետյանը, ինչպես նա նշեց, այսօր արդեն դատավարության ընթացքում հասցրել է ելույթ ունենալ Ռոբերտ Քոչարյանը։ Մենք հետևում ենք դատավարության ընթացքին, մանրամասներ կպատմենք մեր հետագա թողարկումներում, բայց վաղ առավոտից լարված է նաև Շենգավիթ վարչական շրջանի ընդհանուր իրավասության դատարանի Բաքում։ Հավաքվել են Քոչարյանի աջակիցները, միացրել հայրենասիրական երգեր, օրինակ Գետաշեն, իսկ ոստիկանական պատի հակառակ կողմից նրանց պատասխանում են դմբդմբույով ու հայերջան դուխով երգով։ Այդ մասում նրանք են, որ դեմ են երկրորդ նախագահի ազատ արձակմանը։ Գայանե Բալայանն է աշխատում դատարանի Բաքում, այժմ կմիանանք նրան։ Գայանե, ողջույն, դու եթերում ես։ Ժամը 11-ից Ռոբերտ Քոչարյանի աջակիցները ու նրա անդիմախոսները հավաքվել են Շենգավիթի դատարանի մոտ։ Այստեղ վիճակը շարունակում է մնալ լարված, երբեմն նույնիսկ ցայրաստիճան լարված։ Երկու կողմը բարձրախոսների միջոցով բառային հակամարտության մեջ է մտնում անընդհատ, նույնիսկ բանը հասնում է անձնական վիրավորանքներին։ Այստեղ հստացված ծառայություն են իրականացնում ոստիկանական տարբեր ստորաբաժանումներ, նրանք շատ են և բարբերաբար բարձրախոսով նորից հիշեցնում են երկու կողմին էլ, որ պահպանեն կարգու կանոնը, չանեն բաներ, որոնք չեն բխում խաղաղ հավաքի պահանջներից։ Իհարկե, այս պահանջները ոստիկանների ոչ միշտ են կատարվում, անտեսվում են, նույնիսկ մի պահ եղավ, որ հենց մենք հայտնվեցինք Ռոբերտ Քոչարյանի ընդդիմախոսների թիրախում,
Եվ նրանք հարձակվեցին մեզ վրա, նույնիսկ ոստիկանական պատը չխանգարեց, որպեսզի նրանք վնասեն մեր գույքը, նկարահանող խմբի գույքը։ Այս պահին երևի ձեր էկրաններին տեսնում եք այդ կադրերը, բայց այնուամենայնիվ մեզ հաջողվեց նրանցից ոմանց հետ խոսել, նրանցից մի կին ասեց, որ պատահական չէ, որ այսօր այստեղ է եկել Կարմիր Վերնաշապիկով։ Լսենք նրան։ Այս Արյունը գույնն եմ հակել, որպեսզի տեսնեմ նրա Արյունը միայն, վերջնական։ Արյունն եք ուզում տեսնել։ Այստեղ չէ, դատարանը պատժի, թողնեն, որ դատարանը ճիշտ կատարի, օրենքով կատարի ամեն ինչ և բարձվի, նրա հանցանքները ապացուցվի։ Ռոբերտ Քոչարյանի աջակիցները այստեղ չեն եկել Կարմիր հագած, նրանք պահանջում են, որ մեկ տարի շարունակ կատարվող անարդարությանը վերջ տրվի և օրինական երկիր կառուցելու համար են այստեղ, օրինականություն վերահաստատելու համար են այստեղ, նրանք պահանջում են, որ սահմանադրական դատարանի կայացրած որոշումը ուժի մեջ մտնի։ Այս պահին առաջարկում եմ լսել նրանց։ Սանի հանրապետություն սահմանադրական դատարանի որոշումը բարձրագույն իրավական արժեք ունի և պարտադիր է կատարման պետական բոլոր կառույցների կողմից։ Եթե դա չիրականանա, ուրեմն Նիկոլ Փաշինյանը ամբողջովին ուզուրպացրել է իշխանությունը և ծառայեցնում է իր և իր հրամայողների, իր տերերի կամքին։ Բոլոր մեր ժինակից ընկերները, ովքեր անցել են Արցախյան ազատամարտի ճանապարհով, բոլորին կոչով դիմել եմ, որ առավել քան կարևոր է, որ բոլորը նորից են կրկնում, դնելով իրենց քաղաքական հայացքները կողքի, կանգնեն երկրորդ նախագահի կողքին, այս հարցում աջակցելով, որպեսզի օրենքը գերակա լինի։ Հիշեցնեմ, որ Շենգավիթի դատարանի մոտ շարունակում է լարված շիկացած մթնոլորտը պահպանվել, երկու կողմերին և Ռոբերտ Քոչարյանի աջակիցներին և նրանց ընդդիմախոսներին բաժանում են ոստիկանական հաստպատը, բայց միևնույն է, երբեմն դա էլ չի օգնում և կարգու կանոն պահպանել չի հաջողվում։ Մի կողմից Ռոբերտ Քոչարյանի աջակիցների կողմից պարբերաբար հնչում են հարենասիրական երգեր, մյուս կողմից անընդհատ հնչում է հեղափոխության հայտի դուխով երգը, մի կողմից այստեղից հնչվում են ազատություն հերոսին, մյուս կողմից հնչում են այս պայն այսքան էլ առավ։ Շնորհակալություն Գայանն է, Շենգավիթի վարչական շրջանի ընդհանուր իրավասության դատարանի բակից, մեզ էր միացել իմ գործընկեր Գայանե Բալայանը, այժմ շարունակենք։ Ռոբերտ Քոչարյանի հետ լուսանկարվելու համար աշխատանքից ազատված Անդորայում Հայաստանի արդեն նախկին պատվո հյուպատոս Արա Բաղդասարյանը հերքում է արտգործնախարարության տարածած տեղեկությունը, թե իրեն աշխատանքից ազատելու մասին հայտնել է Ֆրանսիայում Հայաստանի դեսպանատունը։ Արա Բաղդասարյանը հայլուրի հետ զրույցում մանրամասներ է պատմել։ Հունիսի 25-ին ինձ զանգել են մի համարից, որ իմ մոտ գրված չէր, պարզա, հետո ես փորձում էի ճշտել, ինձ ասեցին, որ Մինասյան ազգանով մի մարդային զանգողը, ես սկսեցի զանգել Ֆրանսիայի դեսպանատուն, որ պարզեմ թե ով է Մինասյան, ինձ ընդդեղից ասեցին ով է, բայց իրանք չէին իմանում ինչ պատճառով զանգել ինձ Մինասյանը։ Եվ ով էր Մինասյանը։ Ասեցին, որ ինչ-որ կազմակերպության բաժնի պետ էր, ինչ չհասկացա ես իրա պաշտոնը, որտեղ ինքը ինձ չներկայացավ, ինձ ես հետո համարով իրա մանեի գալի, թե ինքը ով է։ Եվ ինչ ասեց ինքը։ Եվ ասեց, որ դուք ազատված եք աշխատանքից SSS պատճառներով։ Որ պատճառներով։ Դե քաղաքական դիրքի պատճառով, կարծո կոնկրետ, սենց որոշումը կայացվել։ Ոչ ինձ ծանոթացել ինչի համար, ոչ, դե ես ճիշտ ասած շուտ հասկացա դրա համար, դա ինձ մոտ մենակ ժպիտ առաջացրեց։
Արա Բաղդասարյանը Անդորայում Հայաստանի Հանրապետության պատվո հյուպատոս է նշանակվել 2017 թվականի դեկտեմբերին, նրա խոսքով կոնկրետ առաքելություն իրականացնելու համար, որը վերաբերում է հայոց ցեղասպանությանը։ Բաղդասարյանը ասում է, որ այլևս պատվո հյուպատոս չլինելը կդժվարեցնի իր գործը խորհրդարանում, բայց ինքը հետևողական է լինելու, որ առաքելությունը չտուժի։ Ավելի դժվար կլինի առանց այդ ստատուսի, որտեղ ես չեմ կարա պարլամենտում ելույթ ունենամ առանց այդ ստատուսի, բայց աշնանն էր այդ հարցը դրած պարլամենտում, որի շուրջը պետք էր ես ելույթ ունենայի և հանդիպումներ պետք կազմակերպված լիներ այդ հարցով, քիչինս կխանգարի, բայց ինձ թվում է կհաղթահարենք, դա էլ կհաղթահարենք, բան չկա։ Այսինքն դուք շարունակելու եք ծառայել ձեր առաքելությանը և շարունակելու եք հետամուտ լինել։ Այո, ես խոսք եմ տվել, որ պետք է անեմ ու կփորձեմ մինչև վերջ իմ խոսքը կատարեմ, որտև դա իմ ժողովրդի համար է, պետք ոչ տեղեկավարության։ Շարունակում ենք թողարկումը։ Ծառայության ընթացքում զոհված կամ վիրավորված զինվորների ընտանիքներում բողոք է հասունանում։ Սևազգեստ մայրերը մտածում են անգամ հացադուլ ու նստացույց սկսելու մասին։ Պատճառը կառավարության որոշումն է, որ պետք է բյուջեի ավելցուկային փողը տան ոչ թե իրենց, այլ մարտի 1-ի զոհերի ընտանիքներին։ Զինվոր հասարակական կազմակերպության համակարգող խորհրդի նախագահ Մարգարիտա Խաչատրյանն ու զինվորների սոցապահովության հիմնադրամի հոգաբարձուների խորհրդի անդամ Մեսրոպ Մանուկյանն այսօր դիմել են կառավարություն, պահանջելով, որ բյուջեում կուտակված հավելյալ գումարը միանվագ տրամադրվի ծառայության ընթացքում զոհված ու վիրավորված բոլոր զինվորների ընտանիքներին։ Այս պարագայում, քանի որ եկամուտն էլ հավաքվում է և մենակ դեպոզիտ է դրվում, չի ծախսվում, ես առաջարկությունը ներկայացրել եմ, որ այդ հավաքված գումարը կոնկրետ որ կա, պետք է ճիշտ հասցեատերին հասնի, այսինքն այս պարագայում իմ համար և կարծում եմ Հայաստանում չի գտնվի գետ մեկը, ով չի ասի, որ արժանի հասցեատերը դուք եք։ Կառավարության որոշումը, ըստ որի պետք է 30 միլիոն դրամ տրամադրվի մարտի 1-ի զոհերի ընտանիքներին, առաջացրել է Սևազգեստ մայրերի զայրույթը։ Պնդում են, որ տարիներ շարունակ որևէ պետական աջակցություն չեն ստացել, պատճառաբանությամբ, որ միջոցներ չկան։ Հիմա երբ միջոցները կան, իրենք իրենց կրկին անտեսված են զգում։ Գումար չլինելու պարզաբանմամբ, այսինքն պատճառաբանությամբ, հիմնավորվում էր, որ այս փուլում, եթե մենք սկսենք նաև միանվագ գումարը աջակցել, տրամադրել, հնարավորություն չի լինի նախորդ տարիներին այդ ամսական վճարումների չափը տրամադրել։ Մարգարիտա Խաչատրյանի խոսքով, երբ նա սոցապահովության հիմնադրամի խորհրդի նիստերի ժամանակ բարձրաձայնում է այս կամ այն հարցը, իրեն հաճախ սաստում են։ Ամեն հոգաբարձուների խորհրդի նիստի ժամանակ, երբ որ բարձրացնում ես, ասում են, կլնի որ տիկին Մարգարիտա այդ հարցերը չբարձրացնես։ Հիմա նրանք պահանջում են, որ այս բոլոր տարիների ընթացքում զոհված հաշմանդամություն ստացած բոլոր զինծառայողների ընտանիքներին հատկացվի բյուջեի ավելցուկային գումարը, քանի որ վիրավորական է, որ ցուցարարների ընտանիքներին տրամադրում են 30 միլիոն, իսկ իրենց անուշադրության են մատնում։ Ցույցի համար հայի ձեռքով գնացած զոհվածին դու տալիս ես 30 միլիոն, ապա բարի եղի եղբայր, իր ծառայողական պարտականությունները կատարելու զոհվածի ընտանիքներին էլ դուր 30 միլիոն, այդ կարգավիճակը տարածի բոլոր ընտանիքների վրա, ասում է տղա այս փակ բերեցիր, տվեցիր, մինչև հիմա ասում է, եկար կանգնար հոգեհանգստին կողքս, ասիր ամեն ինչ անելու եմ, որ քո տղայի հարցը լուծում տանք, դրական լուծում ստանա, արդյոք տղան մտա պահես, արդյոք ականը վերցրես պայթեց, արդյոք չեմ մանդրանում քրեական գործերով, ամեն մեկս մի վշտով բալեկին կորցրել ենք, ամեն մեկը մի դառնություն տեսել ենք, ինչի պտի մեր ղեկավար այրերի փոխարեն լուծը վերցնի տիկին Մարգարիտան իրա վրա, հիմա էլ որ դատարկածեր չես կարողանում, ծնողին ինչով աջակցես։ Սպասելու են 7 օր, երբ համանված ժամկետում կառավարությունից ստանան պատասխանը, եթե այն իրենց չբավարարի, ապա գրեթե բոլոր որդեգորիս մայրերի հետ կառավարության դիմաց պատրաստվում են նստացույց ու հացադուլ անել։ Եթե կարա մեր ղեկավարությունը հասցնի հացադուլի մեզ, մեր մայրերի, հա, ուրեմն մալա, որ ես 25 տարի երաբլուր եմ բարձրանում, անկախ նրանից ինչ տանջանքներ եմ կերել, եթե կուզեն ես հացադուլ անեմ, խնդրեմ, ես կկարողանեմ հացադուլի։ Ոչինչ, թոշակարով իրանք հասցրեցի, թոշակարով էլ մեռնեմ։ Աղվան Ասոյան, Աքսանա Հայրապետյան, Նորայ Շարբաթյան, Հայլուր։
Կրքերը թեժանում են հավաքական անվտանգության պայմանագրի կազմակերպությունում։ Ռուսաստանը պարծվում է դեմ չէ, որ Ադրբեջանը դիտորդի կարգավիճակ ստանա ՀԱՊԿ-ում։ Ադրբեջանը, որ միայն անցած գիշեր կրակել է Արցախի շրջանների ու Հայաստանի 4 մարզի ուղությամբ, իսկ ՀԱՊԿ-ի կանոնադրությունը պնդում է, եթե անդամ պետություններից որևէ մեկը ենթարկվի ագրեսիայի, ապա անդամ մյուս պետությունները դա կհամարեն ագրեսիա բոլորի դեմ։ Վերջին 1 տարում այդ ինչ է փոխվել հայ-ռուսական հարաբերություններում, որ Երևանում Դաշնության փոխ վարչապետը հստակ մեսիջ է ուղարկում Բաքվին այն մասին, թե ՀԱՊԿ-ի դռները բաց են։ Լիլիթ Մուրադյանն է պատմում։ Արդյոք Ադրբեջանը կարող է ՀԱՊԿ-ի դիտորդ, գործընկեր կամ անդամ երկիր դառնալ։ Սա է գլխավոր հարցը 3 ազգային ժողովում ՀԱՊԿ կանոնադրությունը փոխելու որոշումից հետո, որը կազմակերպությանը տալիս է այդ հնարավորությունը։ Երևանում ՀԱՊԿ-ը անդամ պետությունների ռազմատնտեսական համագործակցության միջպետական հանձնաժողովի նիստից հետո թեև նախատեսված էր լրագրողների հետ հարց ու պատասխան, բայց դրանից դեռ 1 ժամ առաջ պարզվեց, նման լուրջ միջոցառման օրակարգը խախտվել է։ Պաշտոնյաներին ինքնաթիռն է սպասում, լրագրողների համար այլևս ժամանակ չկա։ Այնուամենայնիվ գլխավոր հարցից խուսափել չհաջողվեց։ Ռուսաստանի փոխվարչապետ Յուրի Բորիսովը, անդրադառնալով հարցին, թե հնարավոր է Ադրբեջանը դիտորդի կամ գործընկերոջ կարգավիճակ ստանա ՀԱՊԿ-ում, նշեց, որ ՀԱՊԿ-ը ողջունելու է համագործակցությունը ոչ միայն Ադրբեջանի, այլև հետսովետական բոլոր երկրների հետ, ապա հիշեց երբեմնի եղբայրության մասին։ Չէ, որ ինչ-որ ժամանակ մենք բոլորս միասնական ընտանիք ենք եղել, մենք շատ ընդհանուր բաներ ունենք, դա վերաբերում է նաև հետսովետական պետությունների զինված ուժերի որոշակի հավասարակշռությանը։ Ուստի մենք վարում ենք չափազանց մտածված և հավասարակշռված քաղաքականություն, ինչ վերաբերում է ռազմատեխնիկական համագործակցությանը ՀԱՊԿ-ում։ Իհարկե պաշտոնյան չմոռացավ շեշտել, որ հավաքական անվտանգության պայմանագրի կազմակերպությունում որոշումներն ընդունվում են հավաքական կոնսենսուսով։ Այնուհետև գործընկերոջ ասածը փորձեց վերաձևակերպել ՀԱՊԿ գլխավոր քարտուղարի պաշտոնակատար Վալերի Սեմերիկովը, ասելով, Բորիսովը նկատի է ունեցել, որ ՀԱՊԿ-ի դռները փակ չեն որևէ երկրի առջև։ Եթե որևէ երկրի համաձայնությունը չլինի, բնականաբար որոշում չի կայացվի, կա կանոնադրություն, պայմանագիր։ Եթե Ադրբեջանը ցանկանա դիտորդ դառնալ, առաջինը պետք է Սեմերիկովն այդ մասին իմանար, բայց նման բովանդակությամբ դիմում չկա, հարցը չի էլ դիտարկվում, իսկ երրորդ երկրին զենք վաճառելու մասին հարցին պատասխանելու ժամանակ չկա, ինքնաթիռը սպասում է։ Լիլիթ Մուրադյան, Հայլուր։ Միացյալ Նահանգների նախագահը հայտարարել է, որ ազգային անվտանգության հարցերով խորհրդականի թափուր պաշտոնին հավակնում է 5 թեկնածու։ Դոնալդ Թրամփը նշել է, որ Ջոն Բոլթոնին այդ պաշտոնից ազատել է կոպիտ սխալներ թույլ տալու պատճառով։ Նա հաճախ ընդհանուր հայտարարիչի եկել Սպիտակ տան կարևոր դերակատարների հետ։ CNN-ը հայտնում է, որ 5 թեկնածուներից նախագահի աշխատակազմում ամենաակտիվը շրջանառվում է Ջոն Բոլթոնի գլխավոր հակառակորդ Մայք Պոմպեոյի անունը։ Տեղեկություն կա, որ նախագահի խորհրդական նշանակվելուց հետո Պոմպեոն պահպանելու է պետք քարտուղարի պաշտոնը։ Այդպես նա կդառնա Միացյալ Նահանգների պատմության երկրորդ գործիչը Հենրի Քիսինջերից հետո, որ կհամատեղի այդ երկու պաշտոնները։ Մեր երկրում որևէ մեկից բանկային գաղտնիքը այլևս երաշխավորված չէ։ Գործադիրը այսօր սկանդալային որոշում է ընդունել։ Եթե պարզվի, որ ֆինանսական հանցագործություն արած մեկը երբևէ, օրինակ, փող է փոխանցել ձեր հաշվին, իրավապահները կբացեն ոչ միայն նրա, այլ նաև ձեր բանկային հաշիվները։ Այսօրվա նիստին միայն փոխվարչապետ Մհեր Գրիգորյանն էր ստապության կոչեր անում, հիշեցնելով բանկային գաղտնիքի պահպանման կարևորության մասին, բայց նա այդպես էլ չկարողացավ քվեարկությունից հետ պահել իր գործընկերներին։ Կոռուպցիայի դեմ պայքարը բանկային հաշիվները վերահսկելուց է սկսում։ Գործող օրենսդրությամբ իրավապահ մարմինները սահմանափակված են այն սուբյեկտներով, ում առնչությամբ օրենսդրությունը հնարավորություն է ընձեռում ստանալ բանկային գաղտնիք կազմող տեղեկատվությունը։ Կառավարությունը կարծում է, որ ֆինանսական հանցանքի համար կասկածվողից ու մեղադրվողից բացի, իրավապահները պետք է իրավունք ունենան ստուգել նաև նրանց փոխկապակցված անձանց բանկային հաշիվները։ Երբ առկա են բավարար կասկածներ, որ նշված անձինք մասնակցել, օժանդակել են հանցագործություն կատարելուն կամ տեղյակ են եղել կատարված հանցագործությանը,
Հանցագործությունների ցանկը սահմանել են գումարային հոսքերը վերահսկելու կարգը նույնպես։ Քննիչը բանկային գաղտնի կազմող տեղեկությունները ստանալու միջնորդություն կարող է ներկայացնել բացառապես դատախազի համաձայնությամբ եւ գլխավոր դատախազի կամ նրա տեղակալի հաստատմամբ։ Քննիչի միջնորդության բավարարման դեպքում դատանը պետք է կայացնի պատճառաբանված որոշում։ Մեր քաղաքական եզրակացությունը հետևյալն է. Մենք կամ պայքարում ենք կոռուպցիայի դեմ, կամ չենք պայքարում կոռուպցիայի դեմ, որովհետեւ կիսապայքարը ընդունելի չի։ Փաշինյանը օրինակ է բերում իշխանության քթի տակից ապօրինի գույք են տարել, իրենք ոչինչ չեն կարողացել անել։ Բարձրաստիճան պաշտոնյան կամ նրա փեսան, ասենք ապօրինի ձևով ձեռքբերված գույքը վաճառքի է հանել, այդ գույքը ֆորմալ ձևակերպված է ուրիշ մարդու անունով, այդ ուրիշ մարդու հետ կապված իրավական պրետենզիաներ չկան, այդ գույքը վաճառվել է, եւ այդ գույքը իմացել ենք, որ վաճառվելու է եւ գումարը Հայաստանի Հանրապետությունից հանվելու է դուրս։ Այսինքն ըստ էության մեր ոչ թե աչքի առաջ, բայց մենք իմացել ենք, որ այ հիմա այդ բանը տեղի է ունենում, բայց այնպիսի սահմանափակումներ ա եղել օրենսդրությամբ, որ մենք ստիպված ենք եղել, այսինքն կամ պետք է մենք ապօրինի շատ կոպիտ ապօրինի միջամտություններ անեինք, որի բացատրությունը հետո իրավական առումով շատ դժվար կլիներ, կամ է մենք պետք է լուր հետևենք, թե ոնց են բան անում, թալանվածը թաքցնում։ Հիմա վերահսկվողների շարքը ընդլայնել են, դա կարծես մասնագիտական շոկի է ենթարկում նախկին բանկիր, այժմ փոխվարչապետ Մհեր Գրիգորյանին։ Կատեգորիկ դեմ եմ, որ իրավակիրառ պրակտիկայում պարզվի, որ մի տեղեկության ստացման պարագայում դառնում է բաց տեղեկատվություն ուրիշ հաճախորդների։ Իրավապահները գաղտնալսման օրինակով փորձում են ապացուցել, որ ինչպես գաղտնալսելով, այնպես էլ հաշիվները վերահսկելով անձի իրավունքը չի խախտվում։ Դատարանի որոշմամբ գաղտնալսում ենք այն, այդ խոսակցություններում լսում ենք նաև բեի խոսակցությունը, չէ՞։ Գրիգորյանը սրանել է դեմ, չի կարելի գաղտնալսել մարդուն, որը ոչ մեղադրյալ է, ոչ կասկածյալ։ Հիմա դուք ասում եք, որ եթե մենք այն գաղտնալսում ենք, պետք է ում ինքը զանգում է, իրան միանգամից ավտոմատ չգաղտնալսենք, հա։ Այո, որովհետև եթե ինձ չեք ուզում գաղտնալսել, իսկ մեկ այլին ուզում եք գաղտնալսել, կամ իրավական պրոցեսը նենց չի, որ ինձ կարելի է գաղտնալսել, ինձ թող մեկը պատասխանի, ինչ իրավունք ունեն ինձ գաղտնալսել։ Բայց դրա ամբողջ իմաստն էնա, որ իրան գաղտնալսում են, որ իմանանք ում է զանգում եւ ինչ է ասում։ Հակառակ դեպքում ինչ ենք իրան գեղագիտական աճույքի համար չէք։ Մենք տենց մի քիչ սովոր ենք ճիշտ ասած, որ դա տենց թեթև պրոբլեմա, ինչ կա, որ կարելի է գաղտնալսել, չէ, տենց չի գաղտնալսումը, դա կարծում եմ պետք է լինի ծայրահեղ, իրավական, պրոցեսուալ, բարդ գործընթաց, որպեսզի Մհեր Գրիգորյանի ասածը վարչապետին հիշեցրեց իր ու ազգային անվտանգության ծառայության տնօրենի գաղտնալսման դեպքը։ Ձեր ասածը մի երկրում, որտեղ վարչապետի եւ ԱԱՑ տնօրենի խոսակցությունը գաղտնալսում են, շատ փիլիսոփայական է հնչում, պարոն Գրիգորյան։ Այդուհանդերձ, գործադիրը անդրդվելի է, նախագիծը ընդունվեց։ Թերեզա Գադաևչյան, Հայլուր։ Ազգային ժողովի իմ քայլը խմբակցության պատգամավոր Էդգար Արաքելյանի պատգամավորական լիազորությունները դադարեցվեցին։ Ազգային ժողովի նիստի ընթացքում այս մասին հայտարարեց Արարատ Միրզոյանը, շնորհակալություն հայտնելով Էդգար Արաքելյանին համագործակցության համար։ Ինչպես գիտեք, Արաքելյանը ավելի վաղ հայտարարել էր մանդատը դնելու մասին, շեշտելով, որ դա անձնական որոշում է, ինքը նկատել է, որ այլևս վառվռուն աչքերով չի գնում գործի։ Կառավարության հետ հարց ու պատասխանից հետո առողջապահության նախարարը վարչապետ Փաշինյանի ընտանիքին պատկանող հայկական ժամանակ օրաթերթի ցերքում է պահանջում իր խոսքերը արմատապես խեղաթյուրելու համար։ Արսեն Թորոսյանը Facebook-ում հոդվածից մեջ բերում է արել, թե իբր ասել է, որ երբ փաստաթղթերի պատճենով օգնություն չի ցուցաբերվել մարդու կյանքին վտանգ սպառնալու դեպքում, դա քրեական հանցագործություն չի կարող համարվել։ Հոդվածի հեղինակը նախարարին հեգնանքով հիշեցրել է, որ քրեական օրենսգիրքը չի կիսում նրա կարծիքը։ Նախարարի հատակած հոդվածում նրա խոսքը հավանաբար խմբագրվել է, բայց կրկին ոչ այնպես, ինչպես Թորոսյանն է ասել, նախարարը նաև իր ելույթի տեսանյութն է տեղադրել։ Եթե եղել է որևէ կոնկրետ թերացում որևէ Բուշինարկի կողմից, ես կխնդրեմ ինձ տեղեկացնեք, որպեսզի վստահ լինեմ, որ իրոք կյանքի սպառնացող դեպքում, հատուկյամ շեշտում, որևէ փաստաթղթով պայմանավորված չի եղել բուժ օգնությունը, քանի որ դա արդեն նույնիսկ եթե շատ խորանան քրեական հանցագործություն է, բուժ օգնություն ցույց չտա։
Հայկական ժամանակը արձագանքել է նախարարի հայտարարությանը, միտում չեմ ունեցել խեղաթյուրել նրա խոսքերը։ Եթե խեղաթյուրման միտում լիներ, ապա տեսանյութը ամբողջությամբ չէր տեղադրվի տեքստից հետո հղման մեջ, գրել է թերթը Հայցել Թորոսյանի և ընթերցողների ներողամտությունը։ Սոցցանցերում աղբի թեման այսօր ավելի է խճճել առողջապահության նախարարի խորհրդական Երևանի քաղաքապետարանի ավական ու անդամ Աշոտ Սարգսյանը։ Facebook-ի իր էջում նա գուժել է, թե աղբահանության ոլորտում սաբոտաժ կա։ Հրապարակել է կադրեր, որտեղ մեծ բեռնատարը հատուկ աղբ է թափում աղբամանների մոտ։ Սարգսյանը սա սաբոտաժ է որակել, մինչդեռ պարզվել է, որ դա անում է վրացի մի վարորդ, որը թղթե արգխել է թափել։ Հետո տեղի բնակիչները տեղափոխել են աղբը։ Իսկ Երևանում թաղամասեր կան, որտեղ աղբը չեն տեղափոխում ոչ թե սաբոտաժ լինել չլինելու հիմնավորմամբ, այլ որովհետև աղբատար մեքենան պարզապես չի հաղթահարում քանդուքարա փողոցները։ Էրեբունի 4-րդ զանգ վաստանող ճամփան երեխաներին դպրոցից է հեռացնում, հիվանդներին հիվանդանոցից։ Բնակիչների բողոքը Լիլիթ Գասպարյանն է լսել։ Երևանի կենտրոնից ընդամենը 13 կիլոմետր հեռու Էրեբունու 4-րդ զանգ վաստանող ճանապարհն այսպիսին է։ Մի փոքր անձրևները, որ գալիս է 2-3 օր անձրևից հետո, այս ճանապարհը դառնում է արդեն իրոք անանցանելի, որովհետև ջիփ մեքենայով, նիվա մեքենայով, այն մեքենաները, որոնք որ համարվում են ամենագնաց, թաղվում են ստեղ։ Այստեղ բնակիչները տարին մեկ են հյուր ընդունում, ոչ թե որ հյուրասեր չեն, այլ ճարչուն են։ Քարուքանդ ճանապարհով հյուրերն ինչպես կանցնեն։ Սա աբսուրդային վիճակ է, որտեղ շտաբօգնությունը չի կարողանում, հրդերի դեպքում չեն կարողանում, մարդիկ տեղում են մահանում, դիակները դին ոտքով են տեղափոխում։ Բնակիչների տարիներով ձգվող բողոքներին միայն 2 ամիս առաջ քաղաքապետարանը ի պատասխան ասֆալտանելու համար խճաքար տրամադրեց։ Բնակիչները իրար գլխի հավաքվեցին, իրենց ջանքերով հալում աշճանապարի ընդամենը մի փոքր մասը կարողացան հարթեցնել։ Մոտապես մի 800 մետրը մենք փռեցինք ձեռով եւ տեխնիկայով, շատ ինձ էկոնոմիշնը փռեցինք, այդ եղած չեղած շատ քիչ տվեցին։ Քաղաքապետարանը սա էլ շատ համարեց ու կտրուկ հրաժարվեց ճանապարհի մնացած հատվածի համար գոնե միայն նյութեր ու տեխնիկա տրամադրել։ Հիմա իրան կարծիքարիցկի հրաժարվում են այդ տարածքի շարունակությունը կատարել, որպեսզի 160 կուպը տրամադրել ասֆալտի վրաժը։ Թաղամասի 600 բնակիչները մի ամսվա ուտելիքն ու խմելիքը ստիպված են նախորոք գնել։ Ամեն օր այս ճանապարհով իջնել ֆիզիկապես հնարավոր չէ։ Եթե անձրև եղա, ուրեմն մենք զրկում ենք համ հացից, համ ջրից, համ ամեն ինչից ու մարդկությունից։ Մենք այստեղ ապրում ենք, բայց գերի ենք դարձել։ Եթե ձուն ա գալիս, անձրև ա ցեխա լինում, որպես գերի մնում ենք այստեղ, մինչև գետինը չորանա։ Թաղամասը հիշեցնում է Դանիել Դեֆոյի հերոս Ռոբինզոնի կղզին, մի տարբերությամբ. Կրուզոն կղզու վրա մի քանի տարի ապրեց, այս մարդիկ ծնված օրվանից են այստեղ։ Երեխաներս իմ սովորող են, ես ուղարկում եմ Սկիսուրից տունն են մնում, ինձից հեռու, որ չեմ կարես առավոտն այստեղից հանեմ իրանց։ Իսկ 6 տարեկան Մանեն այս տարի ընդհանրապես չգնաց դպրոց։ Ընկերուհուս տնից, որ դպրոց չեմ գնում, սաղորը իրանց տանն է։ Բա ինչի դպրոց չես գնում։ Ճանապարհները վատ են, մամաս այս տարի չկարացավ տանի։ Փոքրիկ Մանեն բժշկուհի է ուզում դառնալ, բայց երկմտում է, այս ճանապարհը իրեն դպրոց չի տանում, համալսարան ինչպես կտանի։ Լիլիթ Գասպարյան, Հովհանես Իշխանյան, Հայլուր։ Ի ուրախություն նաև փոքրիկ Մանեի, սեպտեմբերի կեսերից եղանակը կտաքանա։ Երկրի գլխավոր օթերևութաբանը Facebook-ում գրել է, որ սեպտեմբերի 14-ից 17-ին բոլոր մարզերում ջերմաստիճանը կբարձրանա 6-ից 7 աստիճանով, հովտային գոտիներում, այդ թվում Երևանում, հասնելով +28-ից +30 աստիճանի։ Իսկ Սաստիկ Ձմեռվան ընթառաջ Գյումրիում եւս մի ընտանիք է դուրս եկել տնակից։ Վիվասել MTS-ն ու Fuller տնաշինականն են օգնել, որ Սողոյան Թադևոսյանների ընտանիքը ավարտի նոր տան շինարարությունը։ 88-ից այս կողմ տնակում լուսացրած գիշերները գյումրեցի այս ընտանիքն արդեն անցյալովը հիշում։ Ընդհանրապես տնակում շատ դժվար է ապագայի պլաններ կազմել։ Հիմա Թադևոսյանները հաստատ գիտեն անելիքը, քանդելու են տնակը։ Տնակի դժվարությունները միայն տնակում ապրողները կհասկանան։ Ձմռան ցուրտը, ամռան շոգը, անձրևները մի քանի օր է Գյումրիում ցուրտ է, մենք արդեն տնակում այդ ցուրտը զգում ենք։ Մի խոսքով, միջատներ, կրծողներ,
Ասում է տնակում ապրել են 10-ից ավելի հոգով, երկու բազմազավակ ընտանիք։ Վիվասել MTS-ի եւ Fuller տնաշինական կազմակերպության օգնությամբ վաղեմի երազանքը իրականություն դարձավ։ Հասցրել են միայն տան պատերը շարել, հետո գործը կիսատեր մնացել։ Վերջապես սեփական տանիքն ունեն, քարե իսկական պատերով։ Վիվասել MTS-ի աշխատակիցների օգնությամբ վերջնական աշխատանքներն են ավարտին հասցնում։ Հենց տունը պատրաստ լինի, առաջին երեխաներին են մկրտելու։ Հիմա ոնց որ հնարավորություն ստեղծվեց իրենց համար, ունենան իրենց փոքր կանգախություն, այսպես ասած, ունենալ իրենց տունը, որ տարիներ առաջ ցերկեմպեր էր, բայց չեն կարողացել ավարտի հասցնել, ելնելով տարբեր դժվարություններից, եւ դա արդեն իրենց ուրախացնում է, իրենց բարգեւատրում է, ուրախություն ու մեզ էլ ուրախացնում է, որովհետեւ մենք կարողացել ենք եւս մի հայ ընտանիքի հույս ներշնչել։ Այս ընտանիքի ընտրության հարցում շատ կարևոր էր, որ ընտանիքը այսօր առանց տղամարդու է, ընտանիքի հայրը բուժվում է արտասահմանում, երեխաները, մայրը, երրորդ սերունդը արդեն երկրաշարժից ի վեր ապրում են տնակում։ Եվ շուտով արդեն պահ կվիճակի, որ կանցնեն իրենց նոր բնակարանը։ Ռալֆ Իրիկյանի խոսքով ծրագիրը լինելու է շարունակական։ Սա Վիվասել MTS-ի այս տարվա 43-րդ, իսկ ընդհանուր 205-րդ բնակարանն է։ Աղվան Ասոյան, Հայլուր։ Այսքան այժմ, ինթարլուրերով Հայլուրը եթեր կվերադառնա 18:30-ին, մինչ այդ ժամանակ։